Բանակցությունների հետ կապված, քանի որ հայտնի է, որ փաստաթուղթը համաձայնեցված է, Հայաստանը պատրաստ է այն ստորագրել, իսկ Ադրբեջանը խոսում է նախապայմաններից։ Ուզում եմ հասկանալ հիմա ինչ փուլում է, կան բանակցություններ այդ նախապայմանների շուրջ։ Գիտեք, ամեն ինչ ասված է ըստ էության, ավելացնելու կամ թարմացնելու տեղեկատվություն այս պահին ոչինչ չկա։ Մենք ինչպես պատրաստ էինք վայրկյան առաջ սկսել այդ ուղղությամբ խորհրդակցությունը, այնպես էլ այժմ պատրաստ ենք։ Իհարկե, ցավոք սրտի տարբեր հայտարարություններ ենք լսում ադրբեջանական կողմից։ Առայժմ առաջընթաց չկա, բայց խոսակցություն կա եւ ինչպես ցանկացած բանակցության դեպքում համբերությամբ զինվենք եւ գուցե առաջիկայում լավ նորություններ լինեն։ Ինչ առումով լավ նորություն։ Խաղաղության պայմանագրի ստորագրման։ Բայց այս պահին դեռ իրավիճակը նույնն է։ Ասացի, որ խոսակցություն կա, բայց շոշափելի արդյունք առայժմ ոչ։ Այդ նախապայմանների Մի հարց ենք պայմանավորվել։ Շնորհակալություն։